Օրենս Նիկոլ Փաշինյանը հարցազրույց էր տվել հանրային հեռուստաընկերությանը եւ խոսել էր Լեռնային Ղարաբաղի գործընթացից, հետևել եք հա եւ ինչ գնահատական կտակ, ինչպես կմեկնաբանեք բանակցային գործընթացի եւ ոչ միայն իր արված հայտարարությունները նրա, եթե դուք դերասնեմ առավելևս որ մեղավորության սլակները ձեզ էլ։ Ես անկեղծ ասած այդ ելույթի մեջ տեսել եմ բազմաթիվ սուպեր ու երձիկներ, ինչպես միշտ, բայց պետք է հստակ ընդգծեմ մի կարևոր հանգամանք. Հայաստանի կառավարիչը խոստովանեց, որ ինքը Լեռնային Ղարաբաղը զոհաբերել է գիտակցաբար, երբ որ նա խոսում էր ինչ-որ մահակների մասին, այսինքն իր համար Լեռնային Ղարաբաղի հարցը մահակ էր Հայաստանի գլխին, ուղղակի ես չհասկացա, թե որ մահակների մասին էր խոսում, կամ ովքեր էին այդ մահակները պարզել Հայաստանի գլխին, համանախագաները, ովքեր 5 անգամ գրավոր հայտարարություն են տարածել Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակի մասին, որ այն պետք է որոշվի ազատ կամ արտահայտությամբ. Որ երկրի մասին էր խոսում, ու մասին էր խոսում, որ մահակ է պարզել Հայաստանի գլխին, միգուցե այն երկրի, որը մեզ միլիարդներով անվճար եւ զեղչ գներով սպառազինություն է մատակարարել, եւ ինչ ամբողջությամբ ինքը հանձնել է Ադրբեջանին. Բայց գոնե հասկացանք բոլորս ի խոստովանությունը, եւ ինքը շատ ճիշտ է, միակ ճիշտ բանը, որ ասեց, ինքը գիտակցաբար է զոհել Ղարաբաղը։ Ինքը ասում է, պարոն նախագահ, որ ըստ էության Ղարաբաղյան հարցի լուծում ըստ էության որևէ փաթեթով չէր ենթադրվում եւ պնդում է, թե միակ տարբերակը, որ լուծում է ենթադրում իր ասելով մեղրիի տարբերակ, դրանից հետո նաեւ պարզաբանելով ասում է, որ 16-ից հետո հայտ է եկել նաեւ երրորդ փաստաթուղթ, որով առհասարակ սկսվում էր պետական ոչ միայն տարածքների հանձնման հարցների օրակարգում, արդեն պետական կարգի լուծարման խնդիրը դեռ այդ ժամանակ է, ինչպես կարծագանք եք։ Ինքը ստում է, ինքը պայծառատես չի, որպեսզի ենթադրություններ անի ապագայի մասին։ Շատ հստակ մենք ասել ենք, մենք ունենք բոլոր փաստաթղթերը, թող ինքը ցույց տա մի փաստաթուղթ, որտեղ իր ասածը դեր է գտել, եւ թող ասի, այ սրանով
փակվել էր Լեռնային Ղարաբաղը։ Ասում եմ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի այդ որ ինքը պետք է որոշեր Լեռնային Ղարաբաղը ոնց պետք է իր կյանքը կազմակերպի միջև վերջնական կարգավիճակը ըստ իրեն դա արդեն ենթադրում էր միջանկյալ կարգավիճակի այդ ստատուս քվոյի զրոյացում։ Նորից եմ ասում, ինքը արդյոք պայծառատես է որ այդպեսի ենթադրություններ է անում։ Ըստ գույցում են հաստատել նախագծել համաձայն ողի Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակը որոշվում է ազատ կամ արտահայտությամբ։ Թող ասի, որ այդպիսի բան չի եղել ու հրապարակի որևէ հաստատում։ Մենք ինչ ասում ենք, հա, հաստարկում ենք եղած թղթերով, հաստատ թղթերով։ Բայց այդ ՄԱԿ-ի հաստատ թղթի հետ կապված ճիշտ է, որ միջանկյալ կարգավիճակի զրոյացում էր դա ենթադրում և կա նման հաստատ թղթ բանը։ Ես հավաստիացնում եմ, և ոչ միայն խոսքերով եմ հավաստիացնում, կամ բոլոր փաստաթղթերը առանց որ Ղազանից հետո որևէ էական բան չի փոխվել բանակցային պրոցեսում, որ Ղազանից հետո միշտ անկախ նրանից, թե ձևակերպումները ինչպեսին են եղել, Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակը որոշվում էր ազատ կամ արտահայտությամբ։ Իսկ միջանկյալ կարգավիճակը փոխվում էր, մեղադրեց նաև նախկին իշխանությունը։ Փոփոխության ենթարկվում էր, բայց այդ փոփոխությունները էական բան չէին փոխում։ Լեռնային Ղարաբաղը հնարավորություն էր ունենում իր ընտրված մարմիններով, իր նշանակված կառույցներով կառավարել կյանքը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության։